Թորոս Ալեքսանյանը Facebook-յան իր էջում գրել է. Վերջ տվեք կապիկություններին, ինչ ասել է ժողովրդի վարչապետ կամ ժողովրդի կառավարություն. Դուք մեր ժողովրդին չեք ներկայացնում, այնպես որ ինքներդ ձեզ այդպես կոչելու իրավունք չունեք. Դուք ոչ թե ժողովրդի կառավարություն եք, այլ ժողովրդի թշնամիների կողմից այդ ժողովրդի գլխին կարգված կառավարություն եք, ու եթե այդ ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը շատ բաներ չի հասկանում առայժմ, միևնույն է, կգա մի օր, որ կսկսի հասկանալ, ու ձեզանից հաշվետվություն կպահանջի։ Չնայած արդեն մարդկանց մեծ մասը հասկացել է, թե ինչն ինչոց է, ու եթե այսօր ազատ ու արդար ընտրություններ անցկացվեն, ապա հավաստիացնում եմ ձեզ, որ ձեր ԿՊ-ն իր դաշնակից ուժերի հետ միասին 35%-ից ավել ձայն չի հավաքի։